Այս դոմիկն են ապրում։ Այստեղ են ապրում, Կարեն ջան։ Ասի արդեն հոն է, ինձ սալյակն ա, այսօր բերել ենք ապրել, ունես կերնի արևի որոշը։ Այս իրենց փոխերին ա, այս Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Այս իրա ծնողն ա, Տարոն ջան, իրա քույրն ա։ Մեղք են, ախպեր, է ժողովուրդ։ Ո՞նց եք, մորքուր ջան։ Ասում ա, ո՞նց ես, մորքուր։ Լավ եք։ Չի լսում, Տարոն։ Հա։ Դուք իրա քուրն եք։ Ո՞նց եք, հոպար ջան։ Ես լավ չեմ։ Հիմա ի՞նչ ա պետք, որ ձեզ հիվանդանոց տեղափոխեն։ Ինձ ճիշտն ասած օգնություն ա պետք։ Գնացել եմ հիվանդանոց Արտաշատ, հույս չեն տվել։ Երևան էլ օրը պալատի 30,000 փող են ուզում։ Ես էլ ի վիճակի չեմ վճարելու։ Դուք քանի տարեկան եք։ 35։ Քանի տարեկան եք։ 35 տարեկան։ 90 թիվ։ 35։ 35-ի մեջ։ Հիմա ի՞նչ է, ցավ ունեք դուք, հա։ Սա այսպես ջուր է։ Մի բացեք, մի բացեք։ Այսպես լրիվ։ Պիտի ջուրը քաշեն, որ սիրտս 10%-ն է աշխատում, որ սիրտս բուժեն։ Մեկ էլ էս կոշկիկս ազոտը բարձր է, 670-ն է, որ կարգավորեն։ Ինչքան ժամանակ ասես նստած տանջվում եք։ Ամսի, որ ամիսն էր, մամ, որ ամսից եմ ես այս վիճակին։ 24 թվի հուլիսից։ 24 թվի հուլիսից։ Հուլիս ամսվանից ինձ սա տարել են Երևան պառկել ա, հետո վերակենդանացումն ա եղել։ Պետք է պալատ տեղափոխեին, գումարը օրը պետք է 30,000 մուծեինք։ Ի վիճակի չէինք, երեխեն ասաց, ես չեմ կարող մնալ։ Որտեղ պիտի գնաս, որտեղ ճարես, որ եկան բերես, դու այդքան մուծես։ Թողեցինք, եկանք տուն։ Էլի վատացավ, տարանք շտապ օգնությունով նորից Արտաշատ տարանք, այնտեղ էլ երկու օր պառկավ, Էս տարի։ մի օր պալատում, մի օր Ձեզ 120,000 դրամ փող եմ փոխանցում այսպեն։ Ապրես, ապրես։ Գնացեք պառկեք, ընթացիկ կհասկանամ, լավ։ Հեսա շտապ են կանչել կգա։ Շնորհակալ եմ։ Ձեզ առողջություն, հաջողություն։ Աստված կարող է։